չհավիտաբել է առանց ինտերակտիվությունը, անավանդ կաթի արտադրությունը, դե մենակ կաթի արտադրությունը։ Մսի արտադրություն համայրաթիկը նա մսեմ որ չկա, հիմնականում կաթի արտադրությունն է։ Չէ, այդ գնով հետ ծերունու, չէ։ Պրոստե այս շղթայի մեջ է։ Կաթ արտադրող, վերամշակող եւ վաճառող, շահում մենակ վաճառողները։ Մենք կաթը տալիս ենք 170 դրամով, իրանք ընդեղ չդեմ ինչ կներով, բայց այս կարգին 3000-3200 դրամով վաճառում են պանիրը կամ արտանում են, չդեմ ես ինչ-թե։ Ձերիգին չկա, քյուղացիներին դիտավն այ այսու հետ հետքով շրջվել են դեպի քյուղացին։ Ինչ վիճակ է այսօր քյուղերի վիճակը, ինչպես է ապրում այսօր քյուղից։ Հիմի կաթի պահով ես կրնամ ասեմ, որ մենք կաթ ենք արտադրում, ինչեւ հիմի լավ էր, ոչինչ չունես, բայց այս պահով արդեն որ կաթի գինը թեգուս 10 դրամ է ուշտի, արդեն դառնում է լերի բան եկամտաբեր, հաշվարկներ կան, դիք պրիմիտիվ բաներ են, մեկով է։ Ինչքան կաթ է տալեմ, ինչ է արժը մտի քիչ։ Քան ընկերություններ են այստեղ կաթ մթերում, որ ընկերություն։ 6 ընկերություններ կան։ Կաթ մթերող, դե իրանց էլ կարելի հասկանալ, ճանապարհները դուք եկաք, տեսակ լավ չէ, ամեն օր այդ ավտոները ջարդելով, գազիփով եւ այլն շատ ծախսեր են։ Բայց այս դեպքում ասենք չգիտեմ, թող հաշվարկեն են, կամ պետությունը սուբսիդավոր է 10-20 դրամը, կամ եթե իրանք են ներկայացնեն իրանց հաշվարկները, կամ չգիտեմ, բայց լուծում պետք է հաստատ, որովհետև ասենք այսօր այս պահի դերությամբ որ մարդիկ հաշվարկեները 170 դրամով իրենց տնտեսությունները վարելու համար կաթի գինը հաշվել են 170, եթե այս պահին արդեն 150-ը իջնեն, իրանք աշխատում են վնասով, ուրեմն կսկսեն անասնա գլխականակը, կողերը ջարդել, կամերիչներ են պահել, մայրական կազմը համալրելու, դուք ջարդել մսի տեղ արդեն։